հարգիր քեզ։ Երբեք չհանդուրժես անհարգալից վերաբերմունքը քո հանդեպ։ Մարդիկ արագ են սովորում անցնել նրանց վրայով, ով հանդուրժում է, երբ իրենց նսեմացնում են։ Եթե մեկ անգամ լռեցիր, հաշվիր, որ տվել ես քո համաձայնությունը հաջորդ անգամվա համար։ Անհարգալից վերաբերմունքը սկսվում է մանրուքներից, ծաղրանքից, խոսքիդ ընդհատումներից, քո կարծիքի արհամարհումից։ Եվ եթե դա կուլ ես տալիս, ապա վաղը քեզ կցուցեն ինչպես ապրել։ Իսկ հաջորդ օրվանից կդադարեն քո մեջ մարդ տեսնել։